Ողջույն ձեզ, սիրելի հավատացյալներ։ Ավետարանը հետևյալ առակն է մեզ այսօր փոխանցում։ Իրեն հրավիրողներին էլ ասաց, երբ ճաշ կամ ընթրիք ես տալիս, մի կանչիր ոչ քո բարեկամներին, ոչ քո եղբայրներին, ոչ քո ազգականներին և ոչ էլ քո հարուստ հարևաններին, որպեսզի նրանք էլ փոխարենը քեզ չհրավիրեն և քեզ հատուցում լինի։ Այլ երբ ընդունելություն անես, կանչիր աղքատներին, խեղանդամներին, կաղերին ու կույրերին, և երանելի կլինես, որովհետև փոխարենը քեզ հատուցելու ոչինչ չունեն։ Դրա փոխարեն քեզ կհատուցվի արդարների հարության օրը։ Սիրելիներ, մենք բնականաբար կարևոր օրեր ունենք մեր կյանքում և սիրում ենք, որ համախմբենք մեր հարազատների հետ։ Այս առակը, այս խոսքերը այս պարագաներին չեն վերաբերում։ Երբ որ մենք ուզում ենք բարեգործություն անել, երբ որ մենք ուզում ենք մատաղ անել, պետք չէ այդ մատաղի սեղանը դարձնել բարեկամների, հավաքույտների ևս մեկ առիթ, որովհետև այդ առիթները փառք Աստծո մենք շատ հաճախ ունենում ենք։ Երբ որ մենք բարեգործություն ենք ուզում անել, պետք չէ տալ նրանց, ովքեր որ օրերից մի օր մեզ կփոխհատուցեն, մենք պետք է տանք, ինչպես ավետարանն է ասում, կաղերին, խեղանդամներին, հիվանդներին, աղքատներին, այն մարդկանց, որոնց չենք ճանաչում և չսպասենք էլ շնորհակալության։ Այս դեպքում բարեգործությունը կլինի բարեգործություն, մատաղը կլինի մատաղ։ Եվ այս դեպքում այս բարեգործությունը, այս ընթրիքը, որ մենք տալիս ենք աղքատներին, կլինի իրոք աստվածահաճո և կլինի իրոք մեր փրկության համար։ Թող Աստված օրհնի ամենքիս և թող Աստված իր սիրո և երջանկության մեզ պահի։ Ամեն։